Ուզհեսի Հեզբոլա Սայեդ Հասան Նասրալա կա կրծնուար մեն շնյսրիմին է իշուլի տո չիպրոս նսե շպրտեն լուվտա մեզ Իզրայելի դեր լիբանիտ։ Եդե չիպրո դոտ ետ պիես էքսե լուվտե նսե հապ այրոպորտը դե բազատե սայպը վորձատ Իզրայելի տա։ Տեքսոյի Հասան Նասրալա նույնյովյալի իմ տելևիզիվ բայտուրպասի Իզրայելի պարելայմորոյի գրուպի միլիտանտ լիբանես ճայի դրետոն դեջն բշտետ նգա Իրանի։ Սե պերսպեկտիվայնյու լուվտե պակուվի պովրոյ է ջիտնյո է մոշում։ Դրկայց կյո շերա է պար չէ Հեզբոլա կրծնոն Չիպրոն։ Վեն տանտարի բաշկիմետ է Օրոպյան չէ շտրիետ նո դետին մեզ դա 200 կիլոմետրա լարգ լիբանին։ Դե կաշվելու էր ստրվիտ է տպուր բաշտա ուշտարակ է մե Իզրայելին չնգա վիտի 2014։ Դրկոն մեդիատ է հուայա ռապորտուան սե պրեսիդենտի իշուլիտ Նիկոս Քրիստոդուլիս կաթեքսուար սե վենդիտի նուկ ըշ պովշիր նոն դոյոն կոնֆլիկտ ուշտարակ Në është pozicionuar si pjesë e zidjes dhe jo problemit. Kristodulis vuri theksin të kroli pajësor që Shqipro lua në lindjen e mesme dhe kontributin për hapjen e një koridori humanitar për dërgimin e ndimave në rripin e gazës. Koridori ynë humanitar është një dëshmie për kushtimit tonë për paqen dhe stabilitetin, ju tha i gazetarve në një ceremoni diplomimi në Universitetin e Qipros.